Պաշտոնական Անկարան անընդունելի է համարել Ֆրանսիայի Սենատի բանաձևը, որը երկրի կառավարությունը կոչ է անում ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Մասնավորապես Թուրքիայի արտգործ նախարարության հրապարակած հայտարարության մեջ նշվում է, որ այս որոշումը հակասում է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներին և ցույց է դնում ԵՀԿ Մինսկի խմբի անդամ երկրի կողմնակալ կեցվածքը։ Հիշեցնենք, որ նախորդին ընդունված Ֆրանսիայի Սենատի բանաձևը նաև դատապարտում է Ադրբեջանի ռազմական ագրեսիան, որը իրականացվել է Թուրքիայի իշխանությունների և օտարերկրյա վարձկանների աջակցությամբ և կոչ է անում, որպեսզի անհապաղ դուրս բերվեն ադրբեջանական զինված ուժերը և նրանց աջակիցները այն տարածքներից, որոնք վերցվել են սեպտեմբերի 27-ից սկսված պատերազմական գործողությունների արդյունքում։ Երեք այդ որոշման հրապարակումից հետո Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատմական որակեց Արցախի անկախության ճանաչման անհրաժեշտության մասին Ֆրանսիայի Սենատի ընդունված բանաձևը։ 305 կողմ 1 դեմ ձայների հարաբերակցությամբ Ֆրանսիայի խորհրդարանի վերին պալատի ընդունած բանաձևը կառավարությունը կոչ է անում ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը տարածաշրջանում տևական խաղաղություն հաստատելու համար։ Խորհրդատվական բնույթ կրող բանաձևի ընդունումը ողջունել է Արցախի արտաքին գործերի նախարարությունը, այնևս պատմական որակելով և սենատորներին երախտագիտություն հայտնելով։ Իսկ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի կարծիքով էլ այս բանաձևի ընդունումը նոր իրողությունների սկիզբ կհանդիսանա։